Արցախ հումանիտար օգնություն ուղարկելը Բաքուն որակում է որպես շոու։ Ադրբեջանի արտգործնախարարությունը պնդում է, թե իբր հումանիտար օգնության խոհիտակ Հայաստանը Ադրբեջանի souveren տարածք ուղարկում է ավտոշարասյուն առանց այդ երկրի հետ համաձայնեցնելու։ Հայաստանը Եվրամիության առաքելության և դիվանագիտական կորպուսի ներգրավվածությունը այս սադրանքին ցույց է տալիս որ սա նախապես ծրագրված քայլ էր Մաքուն նաև հիշեցնում է առաջարկել է այլ entrank-ային ճանապարհ աղդամ Ստեփանակերտ Եվրամիությունը այս առաջարկը ի դիտություն է ընդունել բայց ԵՄ-ի կարծիքով այն չպետք է դիտարկվի որպես Լաչինի միջանցքի բացմանը այլ entrank Ադրբեջանի իշխանությունները պարտավոր են յերաշխավորել Լաչինի միջանցքով տեղաշարժի անվտանգությունն ու ազատությունը եւ թույլ չտալ ճգնաժամի հետագա սրում Մոռելը հիշեցրել է, որ մարտահարերական մուտքն ու ելքը քաղաքականացնելը անթույլատրելի է։ Եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյայի հայտարարությունը արձագանքել է նաև Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանը։ Լաչինի միջանցքով անվտանգության ու ազատ տեղաշարժի ապահովումը Ադրբեջանի իշխանությունների պարտականությունն է, և Բաքուն պետք է քੁੱլ չտա ճկնաժամի հետագա սրումը։ Ալիևի կողմից կանխամտածված էթնիկ ստումների արշավը Արցախում ծավալվում է միջազգային հանրության աչքի առաջ։ Այս մասին Թվիտեր ների պալատի անդամ Ֆրանկ Փալոնը. Պետք կարՏուղարությունը եւ միջազգային համայնությունը պետք է ցույց տան, որ դա անընդունելի է եւ պատժամիջոցներ սահմանեն։ Միջանցքը վերաբացելու անկարողությունը ահռելի հումանիտար ճգնաժամ կառաջացնի։ Փալոնն ընդգծում է, ադրբեջանի հանդեպ պետք է համարժեք ու անհապաղ պատժամիջոցներ կիրառել զսպել ռազմական բակֆի ագրեսիան ու կանխել էթնիկ զտումների քաղաքականությունը։ Արփիմ Մուրադյան, Ժամել Յատվական։